Հոկտեմբերի 9-ից Վանաձոր քաղաքում ձերքի գնդակի հանրապետական մրցաշար էր սկսվել։ Թիմերը հանգրվանել էին Վանաձորի գիշերօթիկ դպրոցում և հյուրանոցներում։ Ամեն ինչ կարգին էր, մինչ հոկտեմբերի 12-ը։ Այդ օրվա իրադարձությունները մթագնեցին թե քաղաքի դրամատրությունը, թե դժբախտացրին մի ընտանիք։ Ժամը 19:35-ին Վանաձորի բժշկական կենտրոն տեղափոխվեց աջափնյակ թիմի 15-ամյա անդամ Դավիթ Հովակիմյանը։ Ցավոք նրա կյանքը բրկել չհաջողվեց։ Տղային դանակահարողի ինքնությունը պարզելու և նրան հայտնաբերելու համար ոտքի հանվեց ոստիկանության տարոնի բաժնի ողջ անձնակազմը։ Բացահայտման հետագիծը հարուստ էր հանելուկներով ու անակնկալներով։ Ոստիկանները պարզեցին, որ այդ օրը երեկոյան խաղերից հետո Դավիթ Հովակիմյանն ընկերների հետ դուրս է եկել զբոսնելու Վանաձորի Տիգրան Մեծի Պողոտայում։ Այդ ընթացքում 4-5 վանաձորցի երիտասարդներ նրանց անհիմն դիտողություն էին արել ու վեճ էր ծագել։ Վիճաբանությունը շարունակվել էր Վանաձորի ավտոկայանի հարակից այգու տարածքում։ Վանաձորցիները, որոնք ավելի տարիքով էին, ծեցի էին ենթարկել Հովակիմյանի ընկերներից մեկին։ Տեսնելով, որ ուժերն անհավասար են, թիմի անդամները դիմել էին փախուստի։ Այդ ընթացքում ինչ-որ մեկը հետապնդել էր պատանիներին և հասնելով Հովակիմյանին ու նրա ընկերոջը, նախ ձեռքով խփել էր ընկերոջը, ապա դանակով հարվածել Հովակիմյանի կրծքավանդակին ու դիմել փախուստի։ Մասնակիցի հանդիսանում, թե ուղղակի պատահական անցորդ, որը լսելով հայհոյանքները, հետապնդել էր երեխաներին։ Այդ ուղղությամբ ձեռնարկված օպերատիվ հետախուզական լայնածավալ միջոցառումների ընթացքում տեղեկություններ ստացվեցին, որ հնարավոր է հանցագործությունը կատարած լինի քուրտ մականունով ինչ-որ անձնավորություն։ Շարունակելով միջոցառումները, պարզվեց, որ վերջինս հանդիսանում է Վանաձոր քաղաքի Տերյան 2 շենքի բնակիչ Կարեն Կուրգունցևը։ Վերջինս հայտնաբերվեց աշխատանքի վայրում, բերման ենթարկվեց ոստիկանության բաժին։ Նախկինում դատված և ապրիլին կալանավայրից վերադարձած Կարեն Կուրգունցևը բերման ենթարկվելուց հետո խոստովանեց, որ ինքն է դանակահարել պատանուն։ Պատճառը ընթացքում հնչեցրած հայհոյանքներն էին։ Ոստիկանները արգրավեցին այգում տեղադրված տեսախցիկների տեսաերիզները։ Ահա այս կադրերում հստակ երևում է, թե ինչպես են պատանիները գնում այգու խորքը և քիչ անց վազքով հեռանում այնտեղից։ Ահա Կուրգունցևը, որ քայլում է այգում և երիտասարդների հետ մի պահ խոսքի բռնվում։ Հետո մի պահ մտածում է և գնում տղաների հետևից։ Արդեն այգուց դուրս գալիս էլ դանակահարում ու կյանքից զրկում է տղային։ 2013 թվականի հոկտեմբերի 14-ին նրան մեղադրանք է առաջադրվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 104 հոդվածի առաջին մասով Դավիթ Հովակիմյանին ապօրինի կյանքից զրկելու սպանության համար հոկտեմբերի 15-ին նրա նկատմամբ խափանման միջոց է ընտրվել կալանավորումը։ Նախաքննության ընթացքում դեռ շատ հարցեր կան պարզելու, որոնք համոզված ենք, ոստիկանները պրոֆեսիոնալ կան են։